ժամանակը գնաց։ Ավազի վերջին հատիկն ընկնում է, բայց Գագիկ Մակարյանը դեռ շարունակում է ամփոփել 2017-ը։ Տնտեսագետը 7 բլոկ է առանձնացրել։ Անցած տնտեսական տարին հասարակական բարեկեցությունն էապես չի փոխել։ Աղքատության ու գործազրկության մակարդակը դեռ մտահոգիչ է։ Գործատուների միության նախագահը, սակայն, միայն բացասականի մասին չի խոսում։ Մոտավորապես 40,000 զբաղվածություն է ավելացել մասնավոր սեկտորում։ Այստեղ փոքր և միջին ձեռնարկությունների դերն են գծում։ Տնտեսության զարգացման ռազմավարություն կա, բայց չեն տեսնում մակրոտնտեսական զարգացման իրական ծրագիր։ Կրթություն, աշխատաշուկա, մեծ խզված կա, պատրաստվում են մասնագետներ, որոնք պահանջված չեն։ Թաթուլ Մանասերյանը տնտեսագետ գործընկերներին է դիմում, ոչ թե արձագանքել եղած երևույթներին, այլ քաղաքականություն թելադրել։ Պատերազմի տնտեսությունը պետք է կտրուկ տարբերվի այլ պայմաններում գործող տնտեսությունից։ Հերիքա լիբերալիզմով զբաղվենք կամ ձևանենք, որ այդպես է։ Փորձագիտական քննարկմանը հարկային փոփոխություններով պայմանավորված թանկացումներին են անդրադառնում։ Դրանց պատրաստվելու համար Հայաստանը 2 տարի ուներ։ Բացասականից բացի պրոցեսը նաև դրական ազդեցություն կարող է ունենալ եւ տեղական արտադրությունը խթանել։ Այդ բոլոր թանկացումների ազդեցությունը այլ ապրանքների թանկացման վրա կարող են մոտիվացիաներ առաջացնել բիզնեսի մեջ արտադրություններ սկսելու։ Հաշվի առնելով հարկային օրենսգրքի թերությունները, փոփոխությունների նոր փաթեթ են մշակում, շուտով նաև կառավարություն կներկայացնեն։ Տնտեսության զարգացման համար հարկային եւ աշխատանքային օրենսգրքերից բացի առաջարկում են փոփոխել նաև ԵԱՏՄ մաքսային օրենսգիրքը։ Նելի Հարությունյան, Գոր Ստեփանյան, ԺԱՄԸ լրատվական։